Միքայել Արզումանյանի փայլուն զինվորական լինելու մասին, որը մեկը կասկած չի արցել, որ ինքը եղել է փայլուն զինվորական դեռ 90-ականներից, որ դեռ շատ երիտասարդ, գուցե այնքան երիտասարդ, որ շատ քչերն են հիշում, հիշում են իրեն այն ժամանակվա անմիջական հրամանատարները, նաև պաշտպանության բանակի հրամանատարները, ընդհանուր միջև Սամվել Բաբայան։ Միքայել Արզումանյանին մեղադրանքը այլ բովանդակությանը, և ես հիմա չեմ էլ ուզում մեղադրանքի մասին խոսեմ։ Տաս տված, որպեսզի այդ մեղադրանքները դատարանում հերքվեն։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, ես նույնիսկ չեմ կարող որոշ բաներ ասել, որովհետև այս շենքում է գտնվում շատ-շատ փաստաթղթեր քննիչ հանձնաժողովի տրամադրության տակ։ Ես չեմ էլ ուզում շտապեմ, որովհետև սա շատ զգայուն 44-օրյա պատերազմի դասերը քաղելու տեսանկյունից։ Ասում են հաջորդը ունի։ Անի, անի, հաջորդը, ասում եմ, բազմաթիվ փաստաթղթեր, որը ուսումնասիրում են, բայց մենք քնչական մարմին չենք։ Մեր ուսումնասիրությունները հանրայնացնելու կարիք ունենալու է, այն ինչ որ մենք չկարողացանք այն ժամանակ անենք, քարորիայի ժամանակ, բայց ես հույս ունեմ, որ քանի որ արձանագրված են այդ զեկույցը և այդ տեսագրությունները, դա կդառնա հանրության համար հասանելի, բայց դա թողենք մի կողմ, որովհետև դա մինչև 16-ը այլ իրողություն էր, 18 թվականը այլ իրողություն էր, այնտեղ կար նաև ռազմաքաղական, արտաքին քաղաքական կոմպոնենտներ համայնված, այսօրվա նաև իրողությունները ինչ որտեղ կներեք, հա, անջատեմ։ Եթե խոսքը վերաբերվում է, որ Արցախում ցույց են անում, իհարկե Արզումանյանը ունեցել է իրեն ենթականեր, նաև իր հետ ռազմաճակատում, հա, անցկացրած ընկերներ, իր ենթակայիններ, և բնականաբար բոլորը սրտացավ են, ես ինքս էլ սրտացավ եմ Արզումանյանի համար, բայց եկեք շարժվենք քրեական գործի տրամաբանությամբ, ոչ մեկը չի ուզենա այնպիսի մեղադրանք դնի մի մարդու վրա, որը իր ուսերի վրա է վերցրել, թեկուզ վերջին հատվածը 44-օրյա պատերազմի, բայց եթե կան սխալներ, որը բերել է չարդարացված կորուստների տարածքային և մարդկային, դա պետք է քննվի, և քննության արդյունքները պետք է լինեն անբեկանելի և փաստարկված և հաստատված։ Ճանաչ Հարությունյանին ևս մեղադրանքի առաջադրվել, մեղադրանքը փաստաբանն ասել է, որ նա չի ընդունում, ինչ կարող եք այդ մասով ասել։ Իսկ դու գիտեք որևէ մեղադրանք, որ մեղադրվող կողմ ընդունի։ Պատմության մեջ այդպիսի բան գոյություն չունի։ Ջալալ Հարությունյանի նկատմամբ էլի քրեական, քնչական կոմիտեում կա եղել է քրեական գործ, դա նշանակում է ուսումնասիրել բազմաթիվ փասարկված նյութեր, մինչև Ջալալ Հարությունյանի վիրավորում ստանալ իր կայացրած որոշումների և դրանց արդյունքների մասին։ Եվ հիմա խնդիրը եկեք տարբերակենք, ոչ թե մեղադրանքների կամ դրանց բնույթի մասին, խնդիրը դասեր քաղելու մասին է, և դա բնականաբար 44-օրյա պատերազմի հետևանքները, ուզենք թե չուզենք, միայն տարբերակել, որ Ջալալ Հարությունյանը ունի գեներալի կոչում, Արզումանյանը ունի գեներալի կոչում, դից շատ գեներալներ, եթե որը մեկը իր որոշումների արդյունքում ունեցել է սխալներ, որը մարդկային ճակատագրերի վրա արժանացել, կարծում եմ դրանք պետք է ոչ միայն ուսումնասիրվեն, նաև դրանք քննվել են, և արդյունքում կան մեղադրանքներ։ Նորից եմ ասում, որ այդ մեղադրանքները շատ գնահատելով և Ջալալի և Արզումանյանի անցած ուղին, ոչ մեկը չի կարա հերքի, դու էլ շատ-շատերի անցած ուղիներն ես ծանոթ, ոչ մեկը չի կարա ուրանա այդ անցած ուղիները, բայց այդ ճոճանակը այնպես է շարժվել, որ մենք այսօր պետք է հստակություն մտնենք և մեր հասարակության մեջ թույլ չտանք, որպեսզի այլ շահարկումները դառնան օրակարգային խնդիրներ։